Մենք այսօր դաս ունենք, հետո մի որոշ ժամանակ դաս չենք ունենա։ Եվ ըստ այդ պատրաստեցի դասի նյութը, հետո մտածեցի, որ չէ, լրիվ ուրիշ բան խոսենք այսօր։ Եվ մտածեցի, որ մի քիչ ավելի փորձենք անձնական կառուցել, որովհետև երբեմն սեփական օրինակ ավելի շատ բան է տալիս, քան մեր խոսելը։ Եվ մտածում եմ, բան տենց մատանիների տիրակալում կապա, անցած անգամ խոսեցինք այդ պահի մասին, երբ Սեմը մտածում է, որ Ֆրոդոն ինձ բաներ է շոլը, ու գալիս է տենց մտածում է, որ ինչ անի, պիտի մատանին դալ շտանի, որովհետև ինքը իր առաքելությունը պիտի միևնույնը կատարի, բայց ինքը մենակ է, ու իր սիրելի Ֆրոդոյից լուրջ ունի, ու այդ ամբողջ սև աշխարհում է, և տենց սարսափելի դժվար, ու ինքը սկսում է, հա, հետո իմանում է արդեն, որ Ֆրոդոն ոչ չէ, բայց չգիտի ոնց իրան ազատի, եւ ինքը այդ մենակ փոքրիկ ու այդ ամբողջ սև աշխարհում ինքը նստած կամած երգում է, ինչ որ ինքն է հորինում այդ պահին երգը, եւ հիանալի պահ է, երբ որ ինքը այդպես փոքրիկացած, տենց ամբողջ այդ միակ փոքրիկ լուսավոր կետ, այդ ամբողջ սև հորձանուտում, ու ինքը երգում է երգ, որի հիմնական իմաստը, որ ասում է, որ ես գիտեմ հիմա լուսավոր աշխարհում մի գուցե հիանալի օր է, և մի գուցե ծաղիկներ են ծաղկում, ու մի գուցե թռչուններն են երգում, կամ մի գուցե գիշեր է, ու այդ ամբողջ աստղեր, իսկ ես այստեղ եմ մռայլ աշխարհում, ու մտածում եմ, մեր կյանքները այդպես, շատ արտասվելու թեմա է այս ամբողջը, բայց ու Թիբետում այսօր ճամ են պարում, ես շատ սիրում եմ ճամը, այդպես մտածում եմ, ճամ են պարում, ես այստեղ եմ մեր մթության մեջ, Նիկոլ Դավաճան, թուրքեր շուրջը, Ուկրաինայի պատերազմ, աեροպորտները փակ, ու մեր տենց դժողքի աշխարհում ենք, իսկ այդտեղ ճամը, կային տարիներ, երբ ես անդադ մտածում էի, որ ոչ մի ձև չէր համընկնում, որ ես հայտնվում Տիբետում, երբ որ ճամ էր, կամ չինացիները վիզան չէին տալիս, կամ ինչու է, համեն են դեպս տարին երկու անգամ է լինում, երկար ժամանակ չէր լինում, իսկ հետո անընդհատ արդեն երկար Տիբետում է, այնպես որ անընդհատ ճամ էր, ու ես հիշում եք, պատմում էի, որ դրակոն ընկավ իմ վրա, ու այդպես լուսավոր լիքը հիշողություններ, հիմա արդեն 2.5 տարի չեմ կարողանում հասնել Տիբետ կովիդի պատճառով, բայց ես մի տեսակ աննկարագրելի հպարտ եմ, ու երբ որ մտածում եմ հրեշների մասին, ես մտածում եմ հպարտության մասին, այն լավ իմաստով հպարտության, ուսմունքի հպարտություն, ու այսօր նորից, մի տեսակ նորից մարսում էի այն ամբողջ պատմությունը, իմ ամենավերջի օրվա, երբ որ վերջի անգամ եղա Տիբետում, ու դա մոգական է, մի տեսակ այնքան իրոք մոգական է, ես այդ օր ինչ-որ բաներ գրեցի, ոնց որ այս 2.5 տարի, այս ամբողջ 2.5 տարի ես անընդհատ այդ դրոշի տակ եմ, պատմել եմ այն ժամանակ, երբ որ արդեն լաման թանկագին և բարձր կարգի հիվանականները, մյուս լամաները հավաքվել էին, հիվանականուհիները, և մեծ աղոթք էր գնում, արդեն վերջի, հա, ոնց որ հրաժեշտ էին տալիս, Մահակալայի փոխանցում արեցին նորից, և այդ ամբողջը մի տեսակ տենց հրաշք օր էր, առավոտյան ժամը 5-ին պիտի մեկնեի, իսկ տենց միասին բոլորով հավաքվել էին ու շատ վանականներ, տենց միասին բոլորով, և լաման ասեց արձան նվիրեք, թողտանի, հիշում եք են մեծ բուտեի արձանը, որ ստի մի չիմադանից ծանր, այնց ոչ մեկ չի թողնի դրանով, և այդ ժամանակ հիշում եմ լամաներից մեկ ասեց, որ քշեցի գարբխայի արձանը, ես էլ ասեց, որտև իմաստային ճիշտ է, ու Ռինպոչի լաման ցիցախից ասեց, այո, Սայն Նինպո, Տիբետում մենք ասում ենք Սայն Նինպո, ասեց, այո, Սայն Նինպոյի հարձանը պիտի տանք, ու տենց բոլորը սկսեցին տենց ինձ նայել մեծ կարեկցանքով, ես էլ ասեցի, չէ, խնդրում եմ Տարայի արձանը, և Տարայի արձանով եկա Հայաստան, բայց Սայն Նինպոյի պատմությունը 2.5 տարի մտքումս է, ես Սայն Նինպոյին կնվիրեմ մեր այսօրվա թեման, տեսեք
երբ որ մենք խոսում ենք արդեն հենց հրեշների մասին, ապա ինչը ամենակարևորն է, մենք ապրում ենք սովորական կյանքով երբեմն, ու երբեմն մենք պենց բացարձակ չենք նայում մեր մեջ ու չենք տեսնում, որ մենք լի ենք հրեշներով, լի ենք հրեշներով տարբեր առումներով, ափսոսանքը տարբեր արված կամ չարված քայլերի համար, սխալները, որ երբևիցե արել ենք, սխալները, որոնք չենք մարսել, մարսած սխալները, վատ հիշողությունները, լավ հիշողությունները, որոնք լավն են ու այդքան ափսոսանք են բերում, որ նորից դառնում են հրեշ, մենք անթիվ հրեշներով ենք ապրում։ Ու այդ անթիվ հրեշները այնքան շատ են, որ երբեմն ես մտածում եմ, որ եթե դեն շատ ինչ-որ մի քիչ էլ նայենք, կարող է արդեն դուրս սկսեն թափվել, և երևի թե այդպես է լինում է։ Երևի թե մարդիկ չարանում են այն ժամանակ, երբ որ այդ ներքին հրեշները այնքան շատ են, որ այլևս փոխակերպվում են դեմոններին։ Դա համատարած է մտածել, որ դա հազվագյուտ է պատահում, ճիշտ չէ, որովհետև ցավոք սրտի իրոք համատարած։ Եվ այդպես, երբ որ մտածում ենք, բա ո՞նց անենք, մենք տարբեր պատասխաններ ունենք։ Մենք ունենք ջու պատասխան մեծ Magic Lab Drone-ի, երբ որ դու պարզապես այդ ամբողջը հանում ես ու եսի ամբողջ ներքին էությունը հանում ես, ասում ես, նվիրաբերում եմ, չեմ ափսոսում, ցանկացած բան չեմ վախենում այլևս, հրաժարվում եմ վախից, վախից իրա բոլոր դրսևորումներով հրաժարվում եմ, բացում եմ, եկեք կերեք, այդ ժամանակ դա դուրս է գալիս։ Բայց ճու բարդ է, ճուի պրակտիկները իրոք մոգական են և մոգական զորությամբ են ուշտված, բայց կա ավելի պարզ ձևեր, երբ որ դու պարզապես սկսում ես նայել քո մեջ։ Այդ ժամանակ մենք ասում ենք, նայում ես քո մեջ, տեսնում ես հրեշներին և նայում ես հրեշների աչքերին, դա բարդ է, դա աննկարագրելի բարդ է, հիրավի։ Եվ երբեմն մտածում եմ, որ իսկ մարդիկ, ովքեր ընդհանրապես սովորական կյանքով ապրում են և երբևիցե չեն մտածում դրա մասին, որ պետք է նայել հրեշների աչքերին, միգուցե նրանք երջանիկ են, որովհետև նայել սեփական հրեշների աչքերին շատ դժվար է և մեծ փորձություն է, և միգուցե եթե դու չես իմանում դրա անհրաժեշտության մասին, չես էլ նայի այդ հրեշների աչքերին և հեշտ կապրես, բայց ցավոք սրտի այդպես չէ, որովհետև միշտ ասում ենք, հա, որ օրինքներ չիմանալը չի ազատում պատասխանատվությունից, այդպես էլ այստեղ չիմանալ հրեշների մասին ամենևին մեզ չի ազատում այդ հրեշների առկայությունից, և այդ հրեշները զորանում են, ու ինչքան դու չես նայում իրենց վրա, այդքան իրենք զորանում են, ու դա իրոք ցավոտ է։ Կարող է լինել կարծիք, որ լավ, իսկ միգուցե եթե ես փորձում եմ գնալ հոգևոր զարգացման ճանապարհով, միգուցե չճանաչեմ ինձ, միևնույն է, ես հետո եսից հրաժարվելու եմ, և կարող է այդպես բան, կարող է նման կարծիք լինել, դա այդպես չի, որ լրիվ մերժելի կարծիք է, բայց մենք մի հատ բան ենք հասկանում դրա վրա, որ մեր նպատակը ինքնաճանաչողությունն է, մեծ իմաստով, դու փորձում ես ճանաչել քեզ, բայց մինչև որ դու գալիս ես ճանաչման այն մեծ իմաստով ինքնաճանաչման ճանապարհ, որ ի վերջո դու ճանաչելու ես ոչ թե քեզ որպես քո եսը, այլ քո էությունը, դու սկզբից պիտի ճանաչես քեզ քո հենց դրսի մակարդակում, դու պիտի ճանաչես ինչպիսին ես դու, իսկ ինչպես ճանաչես, եթե դու չես հայտնվում այդպիսի իրավիճակներում, որոնցում այդ հարցը տրվի։ Երբ որ կյանքը գծային է, բազում անգամ կարող է լինել այդպես, որ մարդուն այդ հարցերը չտրվեն, կարիք չլինի, որ ինքը ընդհանրապես հասկանա ինչպիսին է ինքը։ Մենք մտածում ենք, որ մենք բարի ենք, բայց երբ ենք մենք հասկանում արդյոք բարի ենք, երբ որ դա մարտահրավեր է։ Մենք մտածում ենք, որ մենք անվախ ենք, երբ ենք հասկանում, որ վախով ենք դողորված, երբ որ մարտահրավեր է, և այդպես շարունակ, ու մենք չենք ուզում, ճնշող մեծամասնությամբ մենք չենք ուզում այդ մարտահրավերները լինեն, ճնշող մեծամասնությամբ մենք նախընտրենք ապրել այնպես, որ շարունակենք լավ բաներ մեր մասին մտածել, շարունակենք մտածել, որ բարի ենք, շարունակենք մտածել, որ խելացի ենք, և այլն, և այլն, և այնուամենայնիվ, քանի դեռ մենք այդպես ապրում ենք, մենք ինքներս մեզ չենք ճանաչում և չենք ճանաչի երբեք մեր էությունը ևս, և դրա համար պատմել եմ, որ Տիբեթում նորից անհատական օրինակով, սեփական օրինակով, Տիբեթում առաջին իսկ, երբ որ դու արդեն, ոնց որ այն անեկդոտը, որ տուրիզմը էմիգրացիայի հետ պիտի չխառնենք, այդպես էլ այստեղ, երբ որ դու ոչ թե պարզապես նայում ես ու քեզ բոլորը ժպտում են ու ամեն ինչ լավ է,
Տակա եւ այն դու հյուրանոցում ես ապրում, ոնց ուզում ես լինի վերադառնում, ես բաղնիկ կա, ինչ որ բան է։ Չէ, երբ որ դու իրոք արդեն իմիգրացիայի մեջ ես, հոգևոր զարգացման ճանապարհին, այդ ժամանակ այն առաջին ինչ որ անում են, այդ ամբողջ քո պատկերացումները քո մասին ջարդում են, մեկ նետում են մարտահրավեր երկուս, որ ցանկացած բան, որ դու մտածում ես քո մասին որպես քո դրական կողմը, քեզ ցույց տան, որ դա հիմք չի, որ դու չես կարող վստահ լինել, որ դա քո դրական կողմն է, որ դու կարող ես հայտնվել այդպիսի բազում իրավիճակներում, որոնցում դա էլ կդրվի հարցականի տակ, և քո այն ամբողջ ամբողջ ամբողջը կգա ու կմնա այն ինչ որ իրոք քո էության մասն է, այն ինչ որ իրոք քո ուժն է, որից բռնվելով դու կկարողանաս գնալ դեպի անդունդը։ Եվ անդունդը շատ կարևոր է, անդունդն է մեր ճանապարհը։ Մենք միշտ նկարագրում ենք որպես սար բարձրանալը, և մեզ միշտ թվում է, որ սար բարձրանալը հեշտ է։ Սար բարձրանալ ճանապարհ է, այն բյուրեղյա սար է, ինքը ճանապարհ է, ինքը քայլերից մեկն է, բարդ, խայտարակ բարդ, բայց ինքը քայլերից մեկն է, իսկ հետո սկսում է անդունդը, և դու պիտի ընկնես այդ անդունդը։ Եվ տանտրայում մենք ասում ենք միշտ, չէ՞, որ մինչև դու գալիս ես ճանապարհ սուտրաների ճանապարհով, քեզ ասում են գնա սենց, որպեսզի հասնես ի վերջո բյուրեղյա սար։ Գալիս ես բյուրեղյա սար, սուտրան ասում է, արդյոք հրաժարվել ես վատ որակներից, արդյոք կարողանում ես չարիքով չառաջնորդվել այլ բարությամբ գնալ, եթե այո, կկարողանաս բարձրանալ սար։ Եվ գալիս է արդեն ավելի բարդ ճանապարհ, արդեն Մախայանայի ճանապարհը, ասում է, որ դու պիտի գնաս այդ ճանապարհը, եւ ես քեզ կօգնեմ, բայց դու հիշիր բոլոր նրանց, ովքեր ոչ միայն ներքևում են, այլ ընդհանրապես ետևում, ովքեր չգիտեն անգամ, որ գոյություն ունեն ուսմունքներ, ովքեր ընդհանրապես հավատ չունեն, ում հավատը խեղճացած է, չմոռանաս նրանց մասին, բարձրանալիս վերև, ուսուցիչը գալիս է քո հետ, ուսուցիչը գալիս է, ուսուցիչը ձեռքդ է բռնում, ու ծանր իրավիճակներում ուսուցիչը գալիս է, ոմանք մտածում են, որ մենք չենք ծախսում էներգիա, յուրաքանչյուր աշակերտ հսկայական էներգիայի ծախս է, անպատկերացնելի էներգիայի ծախս է, աննկարագրելի էներգիայի ծախս է յուրաքանչյուր աշակերտ։ Դրա համար, երբ որ ես ասում եմ, իմ ուսուցիչների զորությամբ եմ ամբողջանում, դա իմ բարի երախտիկների շնորհիվ, որ ընդհանրապես ինձ նայում են իմ ուսուցիչները, չի վաստակել եմ այնքան, որ ոչ միայն չեն նայում, ոչ միայն նայում են, այլ նաև մեծագույն շնոր ունեմ իրենց աշակերտը համարվելու իրենց կողմից էլ։ Բայց դա բարդ ճանապարհ է, բարդ, ուսուցիչը գալիս, իսկ երբ որ դու բարձրանում ես բյուրեղյա սարը և սկսում է անդունդը, ուսուցիչը այլ բան իրավունք չունի անելու, քան քեզ բրդելու, ու դու պիտի ընկնես, դա վախենալու է, նայել անդունդին վախենալու է։ Կան արտահայտություններ, որ տարբեր գեղարվեստական գրքերում կարելի է հանդիպել, ասում են, երբ որ երկար նայում ես անդունդին, կգա պահ, երբ անդունդը կնայի քեզ ևս, և դա սարսափելի է, մտածել, որ դա վախենալու չի, ծիծաղելի է, որովհետև գիտեք, ես մաթեմատիկոս եմ առաջի կրթությամբ, և երբ որ ես հիշում եմ, որ երբ որ նոր սովորում էի, երբ որ այդ անսահմանությունը որպես հասկացություն մաթեմատիկան, քան մաթեմատիկան ազնիվ գիտություն էի տարբերություն մի շարք գիտությունների, երբ որ անսահմանության մասին խոսում ենք, օրինակ, հա, որ ձգտում է անսահմանությանը, ես հիշում եմ, որ դա վախենալու էր, երբ որ դու չես խորանում ինչ է դա նշանակում, դու հերթությամբ, հա, դե ձգտում է անսահմանությանը, հասկանալի է, որ ձգտում է անսահմանությանը, երբ որ դու փորձում ես երկրաչափական օրինակ մոտեցմամբ դիտարկել, դա ավելի վախենալու է դառնում, երբ որ դու հասկանում ես այն չափանի տարածություն, այն չափանի, հեշտ հասկացանք, այն չափանի տարածություն, չէ, դու փորձի պատկերացնել այն չափանի տարածություն, իսկ հետո փորձի պատկերացնել, որ դա ձգտում է անսահմանությանը, այդ ժամանակ, եթե դու իրոք ուզում ես պատկերացնել, այդ առաջի ակնթարթ դու վախենալու ես արդեն, դու սկսում ես վախենալ, որովհետև դու զգում ես այդ ամբողջ հայացքները, աստղերի նման, նայում ես աստղերին, մտածում ես ինչքան գեղեցիկ է աստղազարդ երկինք, իսկ եթե զգաս, որ այդ բոլոր աստղերը նայում են քեզ ևս, դա կարող է լինել մոգական, բայց դա մի քիչ սարսափիտար ունի, բայց առաջի հիմնական սարսափը հաղթահարվում է այն ժամանակ, երբ որ դու հասկանում ես, որ դու դրա մասն ես, որ դու առանձին չես դրանից, որ դու այնքան փոխկապակցված ես, որ չկա մի թել անգամ,
որ կար անձնանաս ու կասես ես այստեղ եմ, իսկ մնացած այստեղ։ Այդ փոխկապակցվածության մեջ դու կարողանում ես հաղթահարել բոլոր վախերը։ Այդ փոխկապակցվածության մեջ դու արդեն հասկանում ես, որ այնտեղ վախենալու չէ, դա քո ներսն է վախենալու։ Քո սեփական հրեշները ավելի վախենալու են, քան այդ ամբողջ անսահմանությունը։ Եվ այդ ժամանակ հասկանում ես, որ նախ եւ առաջ դու պիտի քո հրեշներին հաղթահարես։ Եվ այստեղից գալիս են մյուս քայլը, երբ որ բարդո թդրոլում մենք խոսում ենք, պարս, ասում ենք, չկա մեկը, որ գալու է քեզ դատի։ Ոնց կարող ենք մենք մտածել, որ կգա մեկը, որ դատելու է քեզ։ Ոնց կարող ենք մենք այդպես մտածի, երբ որ մենք խոսում ենք մեծագույն կարեկցանքի մասին։ Կպատժի մեզ արդյոք Քրիստոսը, եթե մենք, եթե մեզ համար, այդ Տոնլենի, հա, խաչվել է մեզ համար եւ կարողացել է մեծ կարիքցանքով մոտենալ եւ բոլորիս մեղքերը վերցնել իր վրա, կդատի արդյոք, կամ կդատի արդյոք մեզ մեծագույն կարիքցանքով ժպիտով միշտ նայող Բուդդան։ Չէ, դա մենք ենք մեզ դատում, դա մենք ենք հիշում մեր բոլոր սխալները, մեր բոլոր խնդիրները, մեղքերը, տապալումները, անկումները եւ այլն եւ այլն, դա մենք ենք մեզ դատում։ Եվ մենք մեզ կդատենք վաղ թե ուշ միևնույն է։ Եվ դրա համար մենք ուսմունքում ասում ենք՝ դու մի սպասի, երբ հրեշները կզորանան եւ քո դատելը կլինի մեծագույն տարապանքդ, դու հիմա սկսի հանել այդ բոլոր հրեշներին, դու մի վախեցիր նայել նրանց աչքերին, որովհետեւ այդ ժամանակ դու այդ բոլոր հրեշներին կկարողանաս գլխատել։ Հակառակ դեպքում երբեք, հակառակ դեպքում դու միևնույնը կդառնաս զոհ, ու կծնվես նորից ու նորից ու նորից ու նորից, այդ բոլոր հրեշները քեզ ուտելու են այնքան, մինչև դու չկարողանաս աչքերին նայել։ Եվ դա պարզ բանից է սկսվում, պարզ։ Այս ամբողջը մի քիչ միգուցե բարդ է թվում, բայց երբ որ տենց պարզ է սկսում մտածել, օրինակ, մենք մտածում ենք, որ պիտի կանգնենք անսահմանության առաջ, հավերժության առաջ, անդունդի առաջ և չվախենանք նայել այդ անսահմանությանը։ Բայց մենք ոնց կարող ենք չվախենալ անսահմանությունից, եթե մենք հիմա փոքր բաներից ենք վախենում։ Վախերը լուծում են բոլոր խնդիրները։ Մենք պիտի չվախենանք եւ ոչ մի պահին։ Չվախենալը չի նշանակում էշի նման չվախենալ, որտեղ չի հասկանում գույրը։ Չէ, չվախենալը նշանակում է նայել անգամ փոքր վախի երեսին, հաղթահարել այն եւ գնալ առաջ։ Հավնայել, ասել, հա, վախենում եմ, որովհետև չեմ ուզում, որովհետև չեմ ուզում կոմֆորտս խախտվի, որովհետև չեմ ուզում ժամանակը կորցնեմ, որովհետև չեմ ուզում, չգիտեմ ինչ անեմ եւ այլն։ Նայում եմ, բայց նաեւ ընդունում եմ, որ ոչինչ, ես հաղթահարելու եմ դա, որովհետև ի վերջո այդ փոքր հաղթահարումների շնորհիվ ես կդառնամ անվախ, որ հետո կնայեմ հավերժությանը։ Եվ կամ հակառակը, եթե ես տեսել եմ հավերժության հայացքը, ինչպես ես կվախենամ փոքր բաներից։ Եվ այսպես նույնը մեր մեծ թույների հետ, երբ որ մենք պիտի գանք, հասնենք այն մեծ թույներին, այդ հիմնական մթագնություններին, կլեշաներին, որոնց հետ մենք պայքարում ենք, այդ հինգ բազային մեծ թույներին, բայց մենք վախենում ենք նայել անգամ փոքր վատ որակներին մեր մեջ, մենք ինչպես պիտի այն մեծ թույնի հետ կռիվ տանք, եթե անգամ այդ փոքր վատ որակը չենք կարող հաղթահարել։ Նույն այստեղ։ Եվ նայել հրեշների աչքերին այս պարագայում նշանակում է նայել ու ասել, ես ունեմ այս վատ որակները և ես պիտի դրանք հաղթահարեմ, նայում եմ դրանց, ասում եմ, սա ես չեմ, ես չեմ, ես ուրիշ եմ, ես չեմ կարող այդպիսին լինել, պարզապես վերցրել եմ, կպցրել եմ ինձ և ուրեմն դրանից պիտի հրաժարվեմ։ Եվ այդպես հաղթահարում ենք, մեկ, երկու, երրորդ մենք այլևս չենք վախենա նայել այդ թույների, մթագնությունների։ Եվ կա ուրիշ կողմ այդ ամբողջի, դա պատրանքային բնույթն է, մենք մի անգամ դաս ենք արել, իմ ամենասիրած դասերից մեկն է, թեկուս ինքը շատ բարդ էր, և դրա համար կարծում եմ, որ շատերը շատ ուշադրություն չդարձրին, պատասխանատվությունը և պատրանքը, ինքը ամենաառանցքային գաղափարներից մեկն է, որի հետ մենք առնչվում ենք։ Մեզ, քանի որ ինչ-որ մի պահ զարգացման մեջ դու ոչ թե լսում ես, կարդում ես և այն, չէ, դու իրոք հասկանում ես, որ ամբողջը պատրանք է, սկզբից դու ֆիքսում ես դա պահի տակ, հետո դու ենթադրում ես,
Հետո գուշակում ես, հետո քեզ բացատրում են, դու լսում ես, հետո լսում ես նորից, ուսուցիչներից, բայց հետո գալիս է պահ, երբ որ դու ընկալում ես լիովին, դու իրոք ընկալում ես, որ ամբողջը պատրյանք է, և կարող է թվալ, որ պատրյանքը ազատում է մեզ պատասխանատվությունից, կարող է թվալ, որ ընկալել, որ ամբողջը պատրյանք է, նշանակում է, որ այլևս պատրյանքի մեջ դու չես կրում պատասխանատվություն։ Բայց դա այդպես չէ, որովհետև գոյություն ունի միայն այս պահը և այն ակնթարթային դասը, որը հիմա քեզ նետված է որպես մարտահրավեր։ Եվ այդ պահին դու պիտի կարողանաս պատասխանը տալ, այդ պատասխան տալ անկախ դրանից, որ ընկալում ես, որ պատրյանք է, կարողանալ առաջնորդվել կարիքցանքով անկախ դրանից, որ հասկանում ես, որ ամբողջը անցողիկ է և ըստ դրա գոյություն չունի, այ դա է մարտահրավերը, և դա լուրջ մարտահրավերը, մնացած փոքր մարտահրավերներ են, սա ամենամեծ մարտահրավերն է, ուղով գնացողի համար սա իրոք մեծագույն մարտահրավեր է, և դա շատ լուրջ է, շատ ավելի լուրջ է, և հիմա կարիքցանքով առաջնորդվելուց մենք մի բան ենք միշտ հիշում, որը բարդ է, մենք իրավունք չունենք շարժվել պակաս, ու իրավունք չունենք հայտարարել ավել, մենք շարժվում ենք կարիքցանքով այնքան, ինչքան մենք ունակ ենք մեր ամբողջ էությամբ, ընկալելով, որ անչափելի է, ձգտելով դեպի անչափելին, բայց շարժվելով այնքան, ինչքան մենք ունակ ենք, ոչ ավել, ոչ պակաս, ոչ պակաս նշանակում է, դու իրավունք չունես փուճուր անկապ բաներ անել, մտածելով, որ դա կարիքցանքի դրսևորումներ են, որովհետև քեզ այդպես կոմֆորտը, ավել իրավունք չունես հայտարարել, որ դե, քանի որ պատրանք է, ի վերջո կհասնեն բոլոր շնչող էակները ազատմանը, դա այդպես է, ի վերջո բոլորը կհասնեն, բայց դու ունես քո մարտահրավերը, այս պահին, այս ակնթարթում դու ունես քո մարտահրավերը, և դու պիտի տաս այդ պատասխանը, այն իրավիճակում, որում որ դու հայտնվել ես, այն պայմաններով, որոնցով որ դու հայտնվել ես, և այն գործիքարանով, որը դու ունես, ու սա շատ կարևոր է մեզ համար, հակառակ դեպքում ես այստեղ չէի լինի, ու կա ևս մի մարտահրավեր, երբ որ մենք նայում ենք կարեկցանքով այդ բոլոր հրեշներին, ներքին արտաքին կապ չունի, մենք հասկանում ենք պատճառը, մենք հասկանում ենք պատճառը հետևանքային կապը, և կարեկցում ենք նույնիսկ հենց բուն հրեշներին, բայց դա չի նշանակում, որ մենք չպիտի անվանենք հրեշին հրեշ, սա կարևոր է ևս, շատ կարևոր է, որ մենք չարիքը անվանենք չարիք, հակառակ դեպքում մենք սխալների մեջ ընկղմվելու ենք լիովին, մենք չենք անվանում մարդուն այլևս վերջնական հրեշ, բայց մենք հասկանում ենք, որ տոգորված է հրեշով և տոգորված է չարիքով, և ըստ այդմ դա սխալ է, այդ ժամանակ մենք տալիս ենք հնարավորություն և մեզ, և նրան, և մյուսներին զարգանալու, եթե մենք չենք անվանում չարիքը չարիք, մենք փակում ենք բոլոր դարպասները, և դրա համար մեծագույն կարիքցողները մշտապես ասում են, որ այս բաները չարիք են, դրա համար, որ բոլոր սուտրաները այս կամ այն ձևով նկարագրում են բոլոր հնարավոր մթագնությունները, ոչ միայն բազային կլեշաները, չէ, բոլոր հնարավոր մթագնությունները, որպեսզի ավելի հեշտ լինի բոլոր շնչողյակներին հասկանալը, որ սա վատ է, իսկ սա լավա, սա չարիք է, իսկ սա օգտակար է, նույնիսկ պարզ փոքրիկ որակները մենք էլի ասում ենք, որպեսզի և ոչ մեկի մոտ գայթակղություն չլինի խապվել և պահկվել անցողիկության ետևում, որպեսզի մենք սխալներ գործելով չմտածինք, որ միևնույն անցողիկ է, ինչ դրանից, որ հիմա սխալներ են գործում, և ոչ էլ ունենան գայթակղություն ավելի փոքր քայլեր անելու, մտածելով, որ դե կարեկցանքից ելնելով այսքան անում եմ, մնացած իմ զարգացման ճանապարհ, այս ամբողջի իրավունքը մենք չունենք, մի քիչ բեմի նման է, իրոք թատրոնի նման, ոչ այն իմաստով, որ Շեքսպիրն էր ասում, մեծ, այդ պատրանքի մեջ մենք ունենք ամեն մեկս մեր մարտահրավերը, և ըստ այդմ ամեն մեկը մեր դերը պիտի խաղանք, բայց մենք պիտի խաղանք առավելագույնս, մենք իրավունք չունենք փոքր քայլերով խաղալու, խաղում ենք այն քայլով, որով որ ունակ ենք,
Առավելագույնս և դրանից մի քիչ ավելին։ Սա շատ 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 կարևոր, ես նույնիսկ չեմ կարող նկարագրեմ, թե ինչքան կարևոր է մենք այս ամբողջը հասկանանք, որովհետև այս ծուղակների մեջ մենք ընկնում ենք հաճախ։ Նրանք, ովքեր ունակ են մտածել, նրանք, ովքեր ձգտում են անսահմանության, նրանք, ովքեր փորձում են գտնել հոգևոր զարգացման ճանապարհ, այս ամբողջ մարդիկ հենց ընկնում են այս ծուղակները։ Եվ դա վտանգավոր ծուղակներ են։ Եվ դրա համար, երբ որ մենք մտածում ենք, որ լավ, իսկ ինչպես ապրենք, մենք մտածում ենք, ինչպես երջանիկ կլինենք, և փնտրում ենք դա մի կողմից, մյուս կողմից, ինչպես առաջնորդվեմ կարիքցանքով յուրաքանչյուր քայլին։ Դա նորից նման է անցած դասի և բազում դասերի ժամանակ հիշատակվող Quo Vadis Domine պատմության, որտեղ առանցքային է։ Անցած անգամ պատմեցի, դրա համար չենք կրկնվում, բայց իմաստը, որ Պետրոս Արաքյալը գնում էր Ռոմ և հետո հրաժարվում է, որպեսզի իրեն չխաչեն, և դուրս է գալիս Ռոմից և տեսնում է Քրիստոսին, որ գնում է Ռոմ խաչվելու, որովհետև Պետրոս Արաքյալը լքեց այն։ Սա է մեր ուղենիշը։ Որ ժամանակներում էլ ապրեինք, ինչպես էլ ապրեինք, սա է մեր ուղենիշը։ Մենք ուզում ենք դուրս գնալ և վերադառնալ այնտեղ, որտեղ երջանիկ ենք, և դա մշտապես մեր սրտում է, դա մշտապես հնչում է մեր գլխում, բայց մենք նորից պարտավոր ենք վերադառնալ Ռոմ, ամեն մեկը իր Ռոմը։ Ու դրա համար Մեծն Սայինինպոյի, Սայինինպոն 4 բազային բոդհիսատվաներից մեկն է, մենք ասում ենք 4 մեծագույները, Մեծն, Ջամպեյան, Մանջուշրի, որը իմաստության զորությունն է, մենք ասում ենք Մեծն Չենրիզին Ավալը Կիտշվարան, որովհետև անչափելի կարիքցանքի մարմնավորումն է, մենք ասում ենք Սամանդափադրա Կունտզամբո, որովհետև մեծագույն անդադար պրակտիկայի մարմնավորումն է, և մենք ասում ենք Սայինինպո Քշիցի Գարբխա, որովհետև անչափելի ուխտի զորությունն է։ Ու Սայինինպոն հայտնի է դրանով, որ ուխտ տվեց, երբ որ արթնացավ, ասեց, երբևիցե չեմ հեռանա Նիրվանա, քանի դժողքում գետ մի էակ կա, և մշտապես կլինեմ դժողքում, ու թող իմ մարմինը մեծանա այնքան, որ ամբողջ դժողքը լցնեմ, որ և ոչ մի էակ չտեղավորվի դժողքում։ Դա Սայինինպոյի ուխտն է, և մեզ համար Սայինինպոյի ուխտը ամենա մեծ փարոսն է մեր ժամանակներում, որովհետև մենք ապրում ենք Սայինինպոյի վայրում, մենք ապրում ենք դժողքում, ուր մարդիկ կորցնում են նրանց մարդկայինը։ Երբ որ նայում եմ մարդկանց, միշտ հիշում եմ, վերջերս այնքան ձանրանում եմ ամբողջը, որ միշտ հիշում եմ պատմությունը, երբ որ Young Husband-ը 20-րդ դարի սկզբում, երբ որ Young Husband-ի էքսպեդիցիան գնում է դեպի Տիբետ, որ գրավի Տիբետը, և գնում են դեպի Լասա, բայց մտնում են արևմուտքից, մի հատ բիրիվալ էր ընդամենը, մտնում են արևմուտքից, իսկ Դալայ Լաման նվիրում է նախորդ Դալայ Լաման ժամանակ 13-րդը, նվիրում է բոլոր Տիբեցի մարտիկներին տենց ամուլետներ, որպեսի պաշտպանի իրենց, և իրենք գնում են, ու երբ որ տեսնում են մարտիկներին անգլիական, իրենք սկսում են ծափ տալ, որովհետև ծափահարելը տիբետական ավանդության մեջ տենց ծափի ձայնից դեմոնները գնում են, ու իրենք փոխանցում են վերև, իրենք ասում են մարդկանց չենք տեսնում, դեմոններ են եկել, որովհետև նման դաժանությամբ միայն դեմոնները կարող են լինել, դա մարդիկ չեն։ Ու հիմա, երբ որ նայում ես շատ հաճախ մարդկանց, օրինակ այն օրը, որ ապարյան գնացինք, ու այդ 30 տղամարդ այդ երկու ուշներին կռվացնում են, ու ամբողջ շուրջը արյուն, ու դից նայում ես, մտածում ես, ուզում ես տեսնել շնչողյակ, ուզում ես տեսնել մարդ, ու դու մտածում ես, ոնց արարված Աստծո կերպարանքով և նմանությամբ, բայց տոգորված դաժանությամբ լիովին, ոչ մնաք նայում ես, մտածում ես, մարդկային բան չկա, դեմոններ են, դեմոններ, ում պիտի միևնույնը կարողանաս կարիքցանքով առաջնորդվել, բայց ում պարտավոր ես անվանել դեմոն, հակառակ դեպքում ինքը դուրս չի գա երբևիցե այդ ծուղակից, դու պիտի չարիք անվանես չարիք, դու պիտի չմտածես, որ դա միայն տգիտությամբ տոգորված, այո, տգիտությամբ, բայց արդեն մյուս կլեշաներով ևս,
արդեն հրեշներով կերած լիովին։ Եվ այդ ժամանակ դու պիտի ասես դեմներին։ Եվ դա իրոք շատ դժվար է։ Շատ դժվար է հենց սա, կարիքցանքով առաջնորդվել մինչև վերջ։ Անվանել ճարիքը ճարիք, բայց շարունակել ամբողջ էությամբ քո սրտում պահել կարիքցանքը։ Սա դժվար է, բայց սա մեր միակ ճանապարհն է։ Եվ դրա համար, երբ որ ինձ այսօր հարցնում են մամաս հատկապես, ասում է, իսկ միգուցե այս ամբողջ գործերը, որ մենք հիմա անում ենք, հակասում են քո ճանապարհին։ Չէ՞ որ մեդիտացիա, ու ես ասում եմ, այո, եթե հնարավոր լիներ, որ մենք մեդիտացիայով այդ ամբողջը հաղթարեինք, մենք միայն մեդիտացիայով կապրեինք, բայց եթե ստանձնում ես ուղտերը, ապա դու իրավունք չունես մտածելու քո երջանկության մասին այդ պահին։ Դու իրավունք չունես մտածելու, որ կարիքցանքով կանես այնքանը, ինչքան դու դեռ ի վիճակի չես։ Ու ես ի վիճակի չեմ։ Ես նայում եմ երկնքին, տեսնում եմ իմ լամաներին և խոստովանում եմ, որ ի վիճակի չեմ։ Շատ կուզեմ մեդիտացիա անեմ այնպես, որ նրանք փոխվեն և դառնան բոլորը լավը։ Բայց մենք ունենք ազատ կամք։ Գալիս էր Քրիստոսը և խաչվեց բոլորի համար, մարդիկ դարձան արդյոք լավը, թե ոչ։ Չէ, մենք առաջնորդվում ենք դրանով, մենք նայում ենք խաչին, խաչակնքվում ենք, աղոթում ենք, բայց ճնշող մեծամասնությունը նույն ակնթարթ շուր է գալիս և էլիշ ապրում է իր անկապ հրեշային կյանքով։ Կամ գալիս էր դրանից էլ 500 տարի առաջ, եկավ մեծ Շակյամունի, հրաժարվեց իր թագավորական կյանքից, դուրս եկավ ապարանքից, ամբողջ փորձություններով անցավ և ի վերջո արթնացավ և ասեց, կտանեմ ուսմունքը բոլոր աշխարհի կետերով և իմ աշակերտները կփոխանցեն ուսմունքը բոլորին, որպեսզի և ոչ մեկ մի երբևիցը չարտասվի, բայց մենք ապրում ենք 2500 անց և արտասվում ենք միևնույն է։ Դա դրանից չէր, որ նրանց զորությունը պակաս է։ Ոչ, դա մեր ազատ կամքից է։ Մեր ազատ կամքից, որում որ մենք ընտրում ենք չար ու բարին մեր ընտրությամբ։ Ու մենք ընտրում ենք նորից ու նորից, և այդպես չէ, որ երբ որ դու ընտրում ես բարին, դու այլևս մշտապես բարին ես ընտրած։ Ոչ, քեզ նորից ու նորից կտրվեն խաչմերուկներ, որոնցում դու նորից ու նորից կանես քո ընտրությունը, կամ կտոգորվես վախով, կամ կհաղթահարես այն, կամ կլռես չարիքի ժամանակ, կամ կհաղթահարես չարիքը, և այդպես շարունակ։ Ու դու մաքրվում ես, բայց աշխարհը մաքրվում է քո հետ։ Եվ դա իրոք այդպես է։ Եվ եթե ես կարողանամ հիմա հաղթահարել այդ բոլոր փորձությունները և կարողանամ չդուրս չգալ այդ ամբողջից, չհրաժարվել այդ բոլոր դեմոններից, չհրաժարվել նայել այդ ամբողջ վախի աչքերին, ես վստահ եմ, որ կարողանամ ազդել նաև մյուսների վրա։ Եթե ոչ, եթե ես իմ փորձությունը չեմ հաղթահարում, ինչպես ես կարող եմ մյուսներից պահանջել փորձություն հաղթարի։ Եվ դրա համար մենք միշտ Սայինին Պոյի օրինակով ենք առաջնորդվում, և դա մեր միակ ճանապարհն է, և դա պատասխան է։ Մի գուցե ես ունենայի ավելի շատ կարմիկ երախտիկներ, մի գուցե կկարողանայի ավելի մեծ բաների հասնեի, բայց դա այն ինչ-որ սկսեցի, հպարտությունը, ես հպարտ եմ։ Երբ որ Տիբետում բոլոր վանականները, ես այնքան երջանիկ եմ դրա համար, որ մի մասը իմ միշտ այդտեղ է և իրենք էլ տես հետաքրքիր եմ։ Երբ որ ես գալիս եմ Տիբետ, ամեն անգամ տենց ոնց որ իրենք է տենց երբեմն ասում, բայց դու երբ ես գնացել, որ դա այնքան իրոք մեծ երջանկություն է, որ երբեմն ես մտածում չեմ գնացել, չեմ հեռացել, այդտեղ եմ, գոնե այդքան զարգացել եմ, որ անկախ դրանից ինչ է կատարվում շուրջը, պահեմ այդ կղզին հիմալայների զորությունը սրտում։ Բայց երբ որ մենք խոսում ենք, ես միշտ ասում եմ, որ փոխարենը մենք կարող ենք այնքան զարգացնել կարիքցանքը մեր դժոխքում, որ դուք չեք էլ պատկերացնի, ինչքան մեծ կարող է լինել կարիքցանքը, երբ որ շուրջը դեմոններ են։ Եվ դա մեր հպարտությունն է։ Այս հպարտության տոնի վրա էլ ավարտենք։